Եվ այսպես առաջին մեր նոր մասնակիցը, որ կբարձրանա հարթակ, իհարկե նրան պետք են ձեր ջերմ ծափարությունները, քանի որ նրա առաջին քայլերն են 32-ի բեմ հարթակում։ Ծափարություններ, հովո։ Բարի երեկո, ուրախ եմ գտնվել 32-ում առաջին անգամ։ Առաջարկում եմ ձեզ մի խաղ, հետևյալ խաղը։ Ես ձեզ կտամ հարցեր, եւ այդ հարցերի պատասխանը սկսելու է նույն հարցի վերջին վանկով։ Ավելովի պարզաբանենք։ Պարզաբանենք, բերենք օրինակ։ Վահագ ջան, օրինակ ինձ ինչքան կտաս տարիքի առումով եմ ասում, էլի։ Քան տարեկան կտաս ինձ։ Ինձ քան տարեկան կտաս։ 10, հա, վերջը։ 10 կամ 18, 19, հետեւյալ սկզբունքը։ Կամ օրինակ հարցրու անունդ ինչա։ Անունդ ինչա։ Չա, Չարենց, ենթադրենք։ Այդպես։ Ուրեմն հետեւյալ սկզբունքով խնդրում եմ լսեք հարցերը։ Ես կարամ գնամ։ Եթե դժվար չի։ Չի։ Չի գնա։ Չի։ Եկա, լավ գնա։ Հովո։ Շնորհակալություն։ Սկսենք պարզ պրիմիտիվ հարցերից, գնալով բնականաբար կհետաքրքրանա երևի։ Ում արձանը կտեսնեի, եթե առաջին մասիվով գայի։ ԱԼՄ-ում ինչ նվեր են ստանում արտասանելու հետ զուգահեռ։ Ինչ է սպասվում մարդուն ցոգոլի վրայից ջուր խմելուց։ Հայ երկիչներից ով չի ծառայել բանակում, քանի որ եղել է հարթաթաթ։ Հայաստանում ո՞ր խմբի համերգի ժամանակ են բեմ շպրտում կոշիկ։ Ինչ էր ուզում անել Գևորգ Մարիշին։ Ինչպիսին պետք է լինի իսկական պատգամավորության թեկնածուն իրեն հարգող։ Կոտայքի մարզում ժողովուրդը ո՞ր կուսակցությանն է ընտրելու բնազդաբար։ Բարամյան փողոցում ում պատճառով է գոյանում մեքենաների զապոր։ Ինչ կատարվեց աղջիկա հետ, երբ գազանանոցում վանդակի հետևում տեսավ որց վագր։ Ինչպիսին է լինում աղջիկը, եթե կյանքում ոչ մի տղամարդ չի ունեցել։ Ոնց կանցնի հարսանիքը առանց քավորի։ Լոբի ուտելուց հետո խորուրդ չի տրվում խաղալ կոմպյուտեր։ Ինչ էր անում անտառում Վարդուշը Արամին։ Ինչն է շատ անում գետնանցումներում, երբ մոտենում է գիշերը։ Ամենաշատ ինչն է տղամարդկանց հաճույք պատճառում Պամելա Անդերսոնի խաղացածից։ Հարբած ամուսինն ասաց կնոջը. Լավ եմ արել խմել եմ, միշտ է պետք խմեմ, դուրը չի գալի փասապսեթ հավաքի ու գիտես ինչ պետք անես, Վարսիկ։ Ինչ տեսակի մարդիկ են հանդիպում մեզ հաճախ, երբ որ մտնում ենք չատ։ Ինչ կլինի մեզ հետ, եթե օլիգարխներից մեկի տարածքում գործ դնենք ու բիզնես անենք թաքուն։ Ժողովուրդը 2008 թվականի նախագահական ընտրություններից հետո որպես նոր նախագահ ում հետ է կապելու հույսեր։ 30 տարի հետո ով կզբաղեցնի նախագահի աթոռը։ Շնորհակալություն ձեզ հետ, Հովան, հատուկ 32-ի համար։